Մինչև հիմա ի՞նչ ցան եք քաշ։ Հիմա ես հիշեցի, եմ ես։ Ես Հատուկ ի՞նչ ցան եք, որ սովորականն է։ Հատուկ որ ոչ մի քանի 12 ժամվա ընթացքում ասի ցնդումը, այդ քանակը սովորական է։ Հիմա ինչ փոխում եք թանակը։ Հա, փոխում եք թանակը։ Փոխեցինք։ Հիմա ես միապոլիս ասում եմ տոնակը։ Չփորձեցինք։ Ռոմ, դու առաջինն ընտրել ես, միա տանձնագիրը բացի։ Այո, չի։ Հավատացեք։ Դուք եք առաջինն ընտրել։ Ոչ։ Չէ, երկրորդ ընտրողը ես եմ եղել, չի ծնվել։ Նորմալ մնացել, ուրեմն մի փոխեք։ Ո՞հ, հավայ Սանդինը անչեմ փոխել։ Կարող ընտրակով Ձեր մոտ խնդիր չկա։ Ասացիք, որ ձեր մոտ թանակի հետ կապած խնդիր չառաջանա։ Ասացին փոխեք ամեն դեպքում։ Մեծամասնությունը ցած մասը անգերենք ստացել, որ փոխ ծնդում։ Չէ՞ դու մոտ ջամը գերեզմացած ժամը փոխվել է 9-10%։